Ես բերս չունեմ, հեսա բերում եմ անկախ փորձառու։ Այս խախտումը կարձանագրեք, էլի, որ առանց բեյջի կանգնած եմ, այս ինչքան ժամանակ է։ Ես չգիտեմ ովքեր են, բա առավել ևս չգիտեք, չի դուր չեք հրավիրում։ Ես էդտեղից եմ, ես Հիմա այստեղ կանգնած են զորքեր շփվում, ես ինչ կարող եմ։ Կարող որդում են, ի՞նչ է կապ միջամտում։ Ո՞վ է, ի՞նչ ա եղել։ Քաղաքացիական հագուստով անցիկով տեղամասից դուրս է կոչվում։ Ոնց դրա տեղամասից դուրս է, տեղամասից դուրս է դռան մոտից է, որտեղ գրած է։ Ես ընդամենը արձանագրում եմ, որ այստեղ կան քաղաքացիական հագուստով անձինք, որոնք բեյջերով չեն, որոնք բեյջերով չեն և Մեկը դպրոցի տնօրեն է։ Հեսա, հեսա, կանգնած է։ Դպրոցի տնօրենն էր, բան է։ Ելավ երկրորդ հարկ։ Մի հատ տեսեք երկրորդ հարկ։ Այսինքն, դուք չեք կարողանում այս տարածքում։ Այստեղից դուրս ոստիկաններ։ Ո՞վ է այդ օրենքը որոշել սահմանել։ Ներողություն, չէ, մի հատ բան ասեմ։ Օրենքը ընտրատեղամասի տարածքում հանձնաժողովի նախագահն է։ Այս տարածքը չի։ Ինքը, այս ընտրատարածքը մուտք գործը, ճիշտ է, Նելի ջան, դպրոցի տնօրեն։ Ինչ որ խնդիր կա, որ դուք չեք ուզում մոտենաք։ Դպրոցի տնօրենը այստեղ է, կանաչի Խնդիր կա, որ մենք զբաղված ենք։ Մի վայրկյան կներեք, էլի։ Ես չեմ կարող ամբողջ դպրոցը վերահսկել։ Ամբողջ դպրոցի համար գոյություն ունի ոստիկանություն, խնդրում եմ, եթե տեղամասից դուրս ինչ որ խնդիր կա, Տեղամասից դուրս շենքի տարածքում ասած։ Արի Նելի ջան, ես կամերա Ուրեմն պետք է ավելացնեք կամ դիմեք ԿՀ, որ չեք կարող վերահսկել։ Ամբողջ դպրոցի մասին, ամբողջ դպրոցի մասին չի խոսքը։ Բա ինչքանի։ Հենց այստեղ զորքի մոտ կանգնած մարդկանց մասին է խոսքը։ Դա ձեր որոշելով չէ, օրենքով է։ Ով որ իրավունք չունի գալիս, հանձնաժողովի նախագահը դուրս է հրավիրում։ Այնպես չի, որ պետք է իրան միտքը կամ տրասից ասել չգա։ Խնդիրը նրանում է, որ այստեղ կանգնած են իրանք տևական ժամանակ ու հանձնաժողովի նախագահը և քարտուղարը ասում են, դա մեր տարածքը չի։ Ես ԿՀ կդիմեմ, կհասկանամ, ձեր տարածքն է, թե ձեր տարածքը չի։ Շնորհակալություն։ Կներեք, Տորետ ջան։ 3-ից Ուրա, ոստիկանություն էլ չկա։ Ֆիքսենք, որ ոստիկանություն էլ չկա, մենակ քաղաքացիական հագուստով անձինք են զորքի կողքը կանգնած ու հանձնաժողովի նախագահը, քարտուղարը ասում են, որ սա իրենց տարածքը չի ու չեն կարող այդ մարդկանց դուրս հրավիրել, պետք է ոստիկաններին դիմել։ Անինչ տեսակ տարածքում ոստիկանության աշխատակիցներ էլ չկան ու այս պատկերը արդեն տևական ժամանակ է շարունակվում այս Սոթքի ընտրատեղամասում։ Պարոնայք ոստիկաններ, բարև ձեզ։ Այստեղ քաղաքացիական հագուստով անձինք զորքի կողքը կանգնած են։ Դուք փորձել եք հասկանալ ովքեր են իրենք, ինչ գործունեություն են այստեղ ծավալում։ Չէ, իրենք տևական ժամանակ այստեղ կանգնած։ Իսկ մի ճշտող հարց, ընտրատեղամասը որտեղից է սկսվում։ Այս ընտրատեղամասի տարածքը որտեղից է սկսվում։ Բակից, դռնից, որտեղից։ Այս մուտքի դռնից։ Հիմա հանձնաժողովի անդամները ասում են, որ էսի իրանց տարածքից դուրս է։ Դա նորմալ է, թե նորմալ չի։ Չգիտեմ, նախագահը որոշում է, թե ինչ-որ խնդիր Ամեն դեպքում մենք տեսանյութով արձանագրենք, հենա վերջում էլ երևում են այդ քաղաքացիները, դռան մոտ կանգնած են։ Եկեք միասին գնանք, որ ասում ես չէ։ Հա, բայց ես ուզում եմ դռան չեմ խանգարում, սա էլ իմ աշխատանքն եմ ես իրականացնում։ Եկեք միասին գնանք, հասկանանք ովքեր են։ Դե մենք լրատվական Չէ, դուք այստեղ ծառայություն եք իրականացնում, ես մի վերաբերյալ ես աշխատում։ Ես դիմում եմ ձեզ, որ դուք այս ամենը կարգի հրավիրեք։ Քաղաքացիական անձիկ առավոտից իրենց հետ ընտրում են, քանի որ մենակ զինվորականները չեն ընտրում այդ պրոցեսը։ Ես արդեն ներկայացրեցի ինչ պատկեր էր։ Ես այդպես պատկեր չեմ տեսել։ Դե ես տեսել եմ։ Փաստում եք, անձին բերեք ներկայացրեք։ Լավ, տեսանյութով կարձանագրեմ ես ու ներկայացնեմ նաև ոստիկանության անգործությունը։ Շնորհակալություն։